կար Խաչատրյանը, ես Գեղարվեստի ակադեմիան եմ ավարտել, Թերլեմեզյանում եմ սովորել, նկարիչ ընտանիքից եմ, հայրս էլ արվեստագետ է։ Աշխատանքս էլ կոչվում է գինու խորհուրդը, մտածում էի, որ Դակարը պետք է կապված լինի գինու խորհուրդի հետ, դու աշխատում եմ իմ աշխատանքով այդ երկուսը կապել իրար, գինու Դակարը ու գինու խորհուրդը, դեռ աշխատանքը ավարտված չի, բայց հուսով եմ լավ գործ կստացվի ու լավ ճակատագիր կունենա։